Այսօր եկել ենք հետաքրքիր տեղ շատ, բայց մինչև այդ ես բան ունեմ ասելու։ Այսօր տպավորություն է, որ ինչ-որ նոր լեզու եմ սովորում։ Իմացա, չես կարելի։ Ահա որ տրամադրվածություն կա այն պապիկից, ուղղված ինձ։ Հա, օй։ Ես ուզում էի տենց ցույց տա ինչքան ուժեղ եմ։ Չեք զգա։ Հաստ եմ հագնվել։ Պիտի վատ բաներն էլ ասեք։ Այս երեխու մեջ մի բան կա։ 2 տարի ամուսնացած եմ արդեն։ Տարի ամուսնացած ես։ Այո։ Գործից գործ, գործից գործ։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Ես հուսով եմ լավ եք, որովհետև ես էլ եմ լավ։ Այսօր եկել ենք հետաքրքիր տեղ շատ, բայց մինչև այդ ես բան ունեմ ասելու։ Ես նկատել եմ, որ դուք նայում եք ոնց որ թողարկումները ու 90%-ը չի բաժանորդագրվում, բայց ես ամեն անգամ ասում եմ, չէ, ասում եմ բաժանորդագրվեք, որ բաց չթողնեք։ Չեմ ներում, որ չեք բաժանորդագրվում։ Գնացեք հիմա բաժանորդագրվեք Զուտ Լաբին, որ դիտեք թողարկումները, իսկ մենք գնանք այնտեղ, որտեղ չգիտեմ ինձ ինչ է սպասվում։ Իսկ դու գիտես։ Ասեք հենց հիմա բոլորը իմացան։ Վայ Կարտանի։ Հա, բայց չգիտենք ինչ է սպասվում, ասենք ինձ էլ եք ասել ինչ է, բայց արդյոք դա այն է, ինչ ես կարող եմ առհասարակ պատկերացնել այս կյանքում։ Մեկ էլ ինձ ասել էին, որ ինչպես միշտ սիրուն չհագնվեմ։ Դուք ֆիքսել եք, որ ես այս հաղորդման ընթացքում չեմ լինում սիրուն, որովհետև ինձ միշտ ասում են ինչ որ մի հագի սենց, մի արա նենց, ոտքերով խաչեր ենք անում, գնում ենք, գնում։ Չէ։ Այնտեղ ունենք շունիկ։ Շունիկ, ով որ հաչում է ու վստահ եմ կուլ կտար ինձ, եթե կապած չլիներ։ Բայց մենք կգնանք և նրան կողջունենք։ Բարև։ Բայց մի հատ շուտ, մի հատ, լավ, չի խոսում, դա հասկացա։ Գնում ենք ծանոթանանք այստեղի ղեկավարի հետ, ով ինձ կներկայացնի, թե ինչ ենք անելու, որովհետև արմատուրաները ինձ շատ քիչ բան են ասում, հասկանում եք, չէ՞։ Ինձ թվում է ցանկացածից։ Ստեղ եմ գնում, ասեցիք։ Հա, գնա։ Տուկ տուկ տուր մտի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կարելի է։ Համեցեք։ Ինձ աշխատանքի համար են այսօր կանչել, գիտեք երևի թե։ Բայց դուք պատրաստ եք մեր մոտ աշխատել։ Մեր մոտ ավելի շատ տղամարդու աշխատանք է, եթե դեմ չեք լինի, կարող եք փորձել, եթե ստացվի, համեցեք։ Սիրով, դեմ չեմ։ Դեմ Ինձ չեք։ շատ հետաքրքիր է տղայական գործերը։ Շատ լավ։ Ուրեմն մեր մոտ, ես ասեմ, մենք արտադրում ենք բազալտե կոմպոզիտային ամրաններ, որոնք ալտերնատիվ տարբերակ են մետաղական ամրանների։ Ամրան, ես ասեմ, սենց ասեմ ամրան, կհասկանան շատերը, շատերը ոչ։ Ամրան դա ռուսերեն արմատուրա, որոնք օգտագործում են շինարարության մեջ, տների, հատակների, ամրանավորման եւ տարբեր տեղեր, որտեղ մետաղը դժվարանում է, մերը արդարացնում է, սենց ասեմ, ինքը ոչ ժանգոտում է, ոչ կոռոզիայի է ենթարկվում եւ ունի բազմաթիվ առավելություններ։ Նախ մենք առաջարկում ենք կլոր տարբերակով կծիկ արած, այսինքն փաթեթավորած, որը ցանկացած երկարության կարողանում ենք տալ, եւ մյուս տարբերակը կարող ենք ցանկացած մետրաժ գնորդի կամ հաճախորդի ցանկությամբ արտադրել եւ առաջարկել։ Հիմա այս պահին մեր մոտ ուրեմն տղաները աշխատում են եւ արտադրում ենք ամրանները, գործում են ցանցեր։ Հիմա այս պահին լողավազանի համար ցանց են գործում, փորձենք գնանք։ Եվ մենք էլ գործենք։ Ուրեմն կփորձենք, տեսնենք, եթե արդարացնում եք, Շատ լավ։ կանցնենք հաջորդ փուլ։ Ես լավ։ կփորձեմ արդարացնել։ Եկեք, եկեք ներս։ Ուրեմն սկսենք ստեղից։ Մենք հայերեն տարբերակը ճիշտն ասած չեմ կարող ասել։ Սրանք կատուշկա ենք ասում, կատուշկա, ռուսերեն տարբերակն է։ Եթե ժամանակին հոլ խաղացել են, թե չէ։ Հիմա մենք սա սարքել ենք էլեկտրոնային համակարգով, այսինքն երկու շարժիչներ են էլեկտրական աշխատում, մի հատը պտտում է, որպեսզի կլորանա, մյուսն է հավաքում է սրա վրա։ Եվ ամեն 15 րոպե մեկ արագությունները փոփոխվում են սրա, այսինքն գնալով արագանում է, որովհետև սա ինչքան բարակ է լինում, այդքան ինքը դանդաղ է պտտում, բայց ինչքան ինքը բարձրացավ, հաստացավ, պետք է արագությունները փոխես, որ ինքը ստաբիլ նույն բոլորվածությունը ունենա, հասկացա՞ք ոնց։ Հիմա անցնենք առաջ։ Ինչի է կոչվում բազալտի ամրան, բազալտի արմատուրա, որովհետև ինքը իր կառուցվածքը բազալտե մանրաթելն է, սա հենց բազալտե մանրաթելն է, որով կոնկրետ հիմա այս պահին մենք արտադրում ենք 6 միլիմետրանոց։ Ամեն հաստություն ունի իր քանակը, այսինքն մենք հաստությունը բազա ամրանների տրամագծով մենք ստանում ենք քանակությունով, թելերի քանակությունով։ Բազալտը եւ Եվ ապակե, ապակե մանրաթելային։ Թելն է տարբերություն, երկուսն էլ նույն բանի համար է օգտագործում։ Հա, ուղղակի ապակե մանրաթելը սպիտակ գույն է, բազալտե մանրաթելը մուգ սուրճի գույն է։ Հա, հասկացա։ Այստեղ որտեղ նշեցի կատուշկեք, հա, չէ՞, կատուշկեքով ինքը փաթաթվում է վրան, որպեսզի բետոնի հետ ինքը բարձրություն ունենա եւ այս ամբողջ համակարգը իրան սեղմի, ամրանը ստանա ամրանի տեսք։ Պատկերացրիք, որից հետո չորացված, արդեն այստեղ նայեք, տեսեք, չոր վիճակում, արդեն ինքը չոր է, բայց բավական տաք է։ Հովացումից հետո այս ամբողջ համակարգը քաշում այս երկու պոլիուրետան, 4 պոլիուրետանի վալերը։ Եթե 102 է դրած, 100 մետրի ժամանակ արդեն ինքը ազդանշան է տալի, որպեսզի հոսքագծի օպերատորը գա այստեղ տեղում կանգնի եւ 100 մետրի տակ, 102-ը հենց կանգնեց, ամբողջ համակարգը կանգնում է, ունի օպերատորը 3 վայրկյան։ 3 վայրկյանում պետք է կտրի եւ ինքը այլի ավտոմատ սկսում է շարժվել։ Ինքը պետք է հասցնի, կտրի եւ տեղափոխի սրա վրա։ Որ փաթաթվի։ Այո, որ փաթաթվի մյուսի վրա։ Այդ 3 վայրկյանը բավարար է, այսինքն փորձված ժամանակ է, որը բավարար է։ Որտեղից ենք սկսում։ Որտեղից որ ճիշտ է։ Որտեղից որ ճիշտ է։ Որտեղից որ ասեք, բազալտի գործ ենք անում այսօրվա։ Եկեք ստեղ մի քանի բան է ցույց տանք։ Բազալտ։ Այսօր տպավորություն է, որ ինչ-որ նոր լեզու եմ սովորում։ Ամեն անգամ։ Նայ, թելը սենց եկավ, վերջացավ, նայ, թելը երկու ծայր ունի, չէ՞, սկիզբ եւ վերջ։ Հիմա սա վերջավորությունն է։ Եթե թելը վերջանում է, հաջորդ թելը, չէ՞, պետք է իր այդ կապես, որպեսզի ձեռքով կապելու է։ Այո, ձեռքով կապելու ես։ Նույն ինքը ցանկալի է, որ ձեռնոցով, որտեղ ինքը մեջը ծակող հատկություն կա, էլի։ 1 2 Ու երկարությունը նայ։ Այսինքն մոտ 5 սանտիմ երկարություն լինի։ Հասկացա։ Ես ձախլիկ եմ։ Ոչ, հարմար։ Այդ կապ չունի։ Հա, երկու անգամ եք անում։ Մի րոպե, ոնց ասեցիք, այ ես ինչ։ Մի քիչ լայն եկալեք, որ ինքը նայեք, հա, օքեյ։ Որ բացված ունենա, որ կարողանամ պտտել։ Երկու մատով պահում եք, 1 2։ Ահա, так, էսենց։ Սխալ եմ մի բան անում, ուզում եմ հասկանամ։ 2000 years later. Մի րոպե։ Կլինի սենց անեմ, էլի, ոնց որ մի հատ էլ պտտեմ, ճիշտ է։ Էս է։ Հա, ինձ ուղղակի հասկացա։ Էս է։ Էս չի, էս է, չէ։ 1 ու մի հատ էլ։ 2։ Վերջ։ Ձգի։ Էս էր։ Հա։ Վերջ։ Հասկացա։ Բարդ փորձություն էր, ինչ խոսք։ Հեսա մոտ 1.5 րոպեից կտրելու ժամանակն է գալիս։ Ուրեմն նայ, 6 մետրից հետո 2 մետր հենց դառավ, սիգնալը տալու է, զգուշացնի, որ հեսա կտրելու ես։ Հենց 0 կանգնեց, մի հատ ուշադրություն որ դարձրես, ստեղ մի հատ լեզվակ կա։ Նայ։ Այսպես պետք է սխմես ու մի հատ փորձի։ Պատկերացուր ոնց է աշխատում ինքը։ Հա։ Հիմա հենց եկավ, իջացնում ենք ստեղ, մինչև կպնելը, հոսքագիծը կանգնում է։ Մի քիչ բարձր, մոտ մի 2 սանտիմ բարձր։ Միացնում ենք ու դանդաղ իջացնում ես, կտրում է։ Իմացա, իմացա։ Իմացա, չես կարող։ Չի կարա։ Կարամ, կարամ, ոնց չեմ կարա։ Թող անի, թող անի ներս։ Եղել է։ Կտրվեց, բարձրացրա վեր է։ Տեսա՞ք։ Այս մյուսն էլ ստեղ, հենում ենք և հաջորդը գնում ենք վրա։ Ներս դու էլ արի, որ օգնես, արի։ Ես կանեմ, հա, կանեմ։ Չես, այնի պետք է մտցնես մեջը։ Հա։ Մտավ մեջը, հիմա արդեն սրա վրա կսկսի պտտելը։ Մի հատ հեսա օպերատորը ցույց կտա ոնց են կապում, մյուսը դուք կապես, լավ։ Փորձեմ։ Ա, օй, վերջացել է։ Մրսա, մի օր չեմ կարա։ Բայց դուք կարաք ինձ օգնեք, չէ՞։ Հա։ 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 Հասկացա։ Այդ մեկը կտուք ես անեմ։ Լավ ա, թե վատ ա։ Չթքվեց։ Թույլիկ եմ, էլի։ Ա, դուք լավ ձիգ եք անում։ Հա, հետո նոր։ Հա, ուղղակի Արա, սա ձեռնոցն ա անում։ Սա ձեռնոցն ա, դուք զգում եք, չէ՞։ Ձեռնոցն ա մեղավոր։ Ահա, լավ է։ Իհարկե, հնարավոր չի։ Բայց Վազգենը Տղերքն են էլի որոշ, Վազգենը ուրեմն ուժեղ տղա է։ Կարգին տղա է։ Ահա։ Մի օրում։ Մի օրում արել է, իրոք։ Հա, ոչ մեկ չի կարա մի օրում, բայց Վազգենը արել է։ Դե լավ, ես կհաղթեմ Վազգենին։ Չես կարա։ Ինչի, ինչ գիտեք բայց։ Նպատակս Վազգենին հաղթելն է դեռապես կյանքում։ Սխալ է։ Չեն կարող։ Շատ չի սիրել ինձ։ Վազգենը կարգին տղա է, բա ես։ Դու լավ տղա ես։ Ես էլ լավ տղա եմ։ Տակի մասից կտրեմ։ Հա։ Ստեղից։ Հա։ Ահա։ Սա հիմա քանդում եմ։ Էս թողեմ։ Չես թողում, թե Ա, այս երբեք չեմ թողում։ Չես թողում։ Այս Հասկացա։ դանակը երկու կողմից։ Ահա։ Այս էս բաներն ինձ պիտի։ Թե չէ քարկապ գցել։ Ո՞վ է կարող քարկապ գցի, որ ես անեմ, ախր։ Տեսա՞ք, պահեցի։ Так, հիմա էս կտրում եմ։ Էս պահում ենք, էս հանում ենք։ Ինքն այդպես թելի արդեն Հա, հասկացա, հավես էր, գոհ եմ, շնորհակալություն շատ։ Ահա որ տրամադրվածություն կա այն պապիկից, ուղղված ինձ։ Չես զգում։ Չէ, вообще-то, բայց ոնց որ գալիս է նրան, որ դու տենց ուժեղ Գալիս է դրան, հուսանք, բայց այն պապիկի հետ Լավ, էս մեկը ծանր տանեմ։ Ինչ ուժեղ, ինչ ուժեղ։ Ինչ ուժեղ։ Ա, ոյ։ Ես ուզում էի տենց ցույց տա ինչքան ուժեղ եմ։ Սա գնաց, էս վերջինն է։ Բարև ձեզ։ Մտանք։ Նայեք հեսա ոնց ինչ լավ եմ մտնելու դեռ։ Давай, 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 ասել եմ լավ եմ անելու։ Ուր եմ բերում։ Ստեղ եմ դասավորում։ Սա մեր պահեստն է, ստեղ մենք մեր բոլոր արտադրածներն ու չարտադրած հումքերը այստեղ ենք պահում։ Այնտեղ ավելի մեծ հաստ արմատուրաներն են, իսկ այստեղ արդեն բարակները։ Եկեք ցույց տամ։ Ստեղ 7 մմ-անոցն է։ Մերը 6-ն է, չէ՞ ոնց որ, հա։ Նայել 6 ողն է դա։ Ու այստեղ դատարկ է։ Ես այդտեղ կլիցքավոր եմ հիմա։ Օգնելու կար։ Այնքան չէ։ Այո, հանգիստ եղեք, ես հեսա նայեք։ Այն պապիկից հետո գերուժ ա մոտես։ Ձեզ շատ էր սիրում ամեն դեպքում։ Ավելին ասեմ, ձեզ շատ էր սիրում, դրա համար ինձ չսիրեց, չգիտեմ, ինչ տրամաբանությամբ։ Մենակ մի հոգու։ Մի հոգու համար, հասկացա։ Nice։ Եկա։ Ես ինքս։ Լավ է։ Էս մի հատը վերցնում ենք, էս ձեռնոցից է էլի, եթե ինչ։ Դա ձեռնոցն է, էլի, այ մարդ, այ մեղավորը ձեռնոց։ Հա, էլի մեղավորը Հա, ձեռնոցն ես է։ լավ գիտեմ։ Ես ասում եմ էլի, չէ, բայց ինչ-որ նայեք։ Հա, բայց տենց հաստ էր այդտեղ։ Տեղ չի անում, նայեք։ Կան, կան, Նայեք։ Ձգի, լավ ձգի։ Թե չէ որ թռավ, աչքը հանելու է, նայ։ Բա ես աչք կհանեմ։ Նայեք, ինչ որ իմ մոտ սենց անհավասար ա լինում, ֆիքսել եք։ Սենց եք անում, բայց դուք շատ լավ եք անում այդ պահը, և ոչ միայն իհարկե։ Ասում եմ ինչ ա կատարվում, անում ենք շատ հոգնեցի, անում ենք պիրիռիվ, նույն ինքը ընդմիջում։ Այս մեկ էլ անցածն էր պիրիռիվով, հիշում եք։ Եվ ուզում էի ասեի, որ գրեք կոմենտներում աղջկական մի հատ տեղ էլի, թող որոշեն ինձ տանեն, որ սենց բոլոր աղջիկն և հավատացեմ դա ավելի ծիծաղալու և ավելի ինտրիգային ա լինելու, երբ որ մի բոլոր աղջիկն և ես լուրջ, լրիվ անկեղծ։ Նշում ենք, այստեղ Կամո Ջաջան ունեցել է իր թոռնիկին։ Առաջնեկ թոռնիկ։ Առաջնեկ թոռնիկին։ Շնորհավոր եք կոմենտներում ձեր թոռնիկի Ողը ցանկանում եմ ձեզ ով չանի։ Շնորհակալություն։ Լալի ունենա լալի։ Սա իմ 8-րդ բաժակն է։ Գնանք ծխենք մի հատ։ Բա այս մասը օկա։ Այս մասն ենք հատում։ Ա։ Սա էլի ենք ձգում, այս ինչ ձգի իրան պահի, այս ինչ կարող ես բռնես։ Ահա։ Դուք չգիտեք մերին ինչ ուժ է։ Ինչ պարապող է։ Ռեկլամ անում, էլի։ Չեք զգա։ Հաստ եմ հագնվել։ Բայց էս պետք չէր աչքից պահել։ Պետք է։ Դե չէ, հիմա որոշում ես։ Նայեք, հիմա ես այնքան Չէ, պետք չէ։ թողեցի ձեռս ավելի Հա, ցավա։ Այ, լավ, գոնե չցավա։ Օգնեմ չցավա։ Իրար օգնենք, որ Որ չհոգնենք։ Մնացած ասեմ, որ բռնենք, Բակա։ բռնենք, կարելի է։ Էս հենց հետ եղել եմ մտնեք մեջը, թե չի կարելի։ Լավ բան կարող լինել։ Օ, մերսի։ Ուզում եմ Fort Boyard։ Նայ, վերջանում ա թելը։ Հա, բա դուք ինչ եք անելու որ վերջանա։ Հիմա հեսա կանգնեցնում ենք, Հա։ թելը կատուշկեն հանում ենք, ես մեկը դրել։ Նկատում եք, երբ ա վերջանում։ Հա, մոտ ա վերջանալուն, բայց դուք ոնց եք հասկանում։ Բայց հենց արագ գա, չէ, պայտակ չի խառնվում։ Հիմա հանում ենք սա, սա սեղմում ես, երկու հատ իրար է, սա հանի կատուշկեն, դուք սա։ Հիմա դնում ես հաջորդը, ուղղություն ունի։ Այս կողմով։ Ահա, Լավ է։ լավ է։ Հիմա կապում ես։ Կարող ես կապես նույն ձևով։ պիտի Են քարկապն, հա։ Հա։ Կներեք։ Ես այսօր ոնց գնամ քարկապ սովորելու։ Նա կամոն ինչ անում է, դու պետք է անես, Ահա։ հա, ինքը մոտավոր սա ծերան պատկերացնում։ Հիմա այսպես վերևից այսպես եմ անում, որ էսի բարձրնա։ Եղա։ Քեր բանան էսի թոթես։ Չէ, ախպեր, աչայնա, ապրես։ Հա։ Էսի նայեմ ես որ այսպես լինի։ Ահա։ Ու նույն բանը։ Դու կամ կկապես։ Տվեք կկապեմ։ Ու դուք ինչ արագ եք անում։ Հնարստեղ են, մեկ անում ենք։ Հեսա տորթ եմ ձեզ տալիս։ Հա, հա։ Խոլադիլնիկ։ Տորտիկ եմ բերել։ Հեսա սուրճ։ Ես դու ես բերել։ Ես եմ բերել։ Դու ես Սուրճ։ թխել։ Ես եմ թխել։ Քո աղքատ ձեռքերը։ Եկա, եկա։ Եկա օգնեմ։ Ոնց է դե եկալ, ոնց Տեսաք, չէ՞։ Վերջում դուք եք կարծիք ասելու իմ մասին, գիտեք։ Չէ, բայց պիտի անկեղծ ասեք։ Պիտի վատ բաներն էլ ասեք։ Գործնական Գործնական վատ բաներ է, էլի։ Բայց անկեղծ ոնց չասեք, որ վատ եմ արել։ Դե ասեք, այդ աղջիկը չի կարա այս գործը անի։ Տղա կա, որ քո գործը չի կարա անի։ Իմ Բայց դու, հա, բայց դու անում ես։ Հա, իհարկե։ Իհարկե։ Կոֆե եմ բերել քեզ։ Հետդ լավ է, նա։ Սուրճ, սուրճ։ Հələ մի հատ աչքերիս մեջ նայ, չես հաչա, լուրջ եմ ասում։ Հələ մի հատ նայ, մի հատ նայ։ Բայց աչքերդ մեջ հաչա։ Մի հատ, հələ հիմա ինձ չի նայում։ Հələ նայ ինձ։ Բայց առհասարակ ոնց որ այն շունիկների էպիզոդը ովքեր նայել են, գնացեք, ովքեր չեն նայել, նայեք։ Իրանց հետ գտնում էի լեզու, ավելին ասեմ, ինձ խանդում էին, սիրում էին։ Այս մեկը մի բան այն չի։ Չեմ հասկանում խնդիրը որն է, երևի այսօրվանից է ամեն դեպքում մռայլ եղանակ եւ այլն։ Դե լավ, դե հետո։ Սկզբից որ եկավ, դու պատկերացնում ես ոնց որ գործ կարա անի մերին։ Սկզբից գովում էր վզգոյն։ Դժվար, բայց հետո հասկացա, որ այս երեխու մեջ մի բան կա, կարա։ Չէ՞ որ վիզ դնում։ Բա ոնց, իա։ Կարծում եմ ձեր արդյունքները լավ են։ Հուսանք։ Հա, մենք գոհ ենք, առաջարկում ենք մեր մոտ աշխատանք։ Աշխատավարձի մասին կամերայից առանձին խոսենք, այո։ Դե անջատի խոսենք, էլի։ Չէ, վերջնական ասենք, ինքը ավել լավ աշխատեց, թե ես։ Վազգեն ջան, դու զրո ես դեմը։ Ձեր արդյունքներն էլ մեզ լիովին բավարարեց, ուրախ ենք նախ ծանոթության համար, երկրորդը այցելության համար եւ երրորդը ձեր աշխատանքի շնորհիվ մենք մի փոքր լսարան ավելի տեղեկացված կլինի մեր պրոդուկտի, մեր ապրանքի մասով։ Սիրով։ Իրա ֆայմը 100%-ի վրա է։ Գործի կընդունեք։ Հա, բա ոնց, իրոք կարա ինքը աշխատել։ Կարա ձեր հետ, ձեր կոլեգան էլ։ 100%։ Ինձ շատ լավ են ընդունել, շատ լավ են ինձ հետ աշխատել, շատ ըմբռնումով են մոտեցել։ Այստեղի մարդիկ շատ լավն էին, շնորհակալություն, ձեզ շատ սիրեցի։ Հուսամ հավանեցիք, հետաքրքիր էր։ Կհանդիպենք հաջորդ հաղորդմանը, իսկ դուք մեկնաբանություններում չմոռանաք գրել, թե ինչ մասնագիտություն կուզեք փորձեմ մյուսը։ Պաչիկներ։